Հարգելի պատգամավորներ, ձեր զրույցը ընդհատեմ, կամ շաքարով կտրեմ, այո, նիստը սկսված է, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման, գրանցում, հարգելի գործընկերներ. Գրանցվել է 53, եւս երկու պատգամավորի գրանցում չի հաշվարը, եկեք նորից գրանցում անենք, որպեսզի ավելորդ հարց չլինի, եւս մեկ անգամ խնդրում եմ գրանցում։ Գրանցվել է 54 պատգամավոր, քվորում ունենք, կարող ենք սկսել։